Jan, mă găsesc când am corni de drum. Spasăm în curvă, dar vor pe ca Vaticană. Բարևձեզ, այս գյուղի բնակիչ եք, հա՞։ Երևի իրանք։ Տերեկյան բարի ոս ձեզ, ստե եք մնում։ Շատ են դուս եք է։ Ինչ։ Ժողովուրդ։ Պետ նկար այս։ Հա, եթե կարել է։ Չէ, հա։ Ջան, ասում են 10 րոպեց թե կլինեն, թե հիմա կարող է մի քիչ ուշանում են։ Ամեն դեպքում մենք ստեղ երևի մի 5 կիլոմետր հետո այդ իրանց պոստերն է Թշնամու, իսկ մի 300 մետրի վրա էլ ոնց որ գյուղացի կասին արդեն իրանց դիրքերն է 300-500 մետր։ Ստեղ լինելու է այդ բանը, միջոցառումը։ Սպասենք, հույսով սպասենք, հսկայալնի ենք, որ ամեն ինչ բարեհաջող կուղեկցենք մեր բեռները, մեր Արցախի մարզի հայրենի, հայրենակիցներին։ Երասը ստե չլներ, մի հատ նորմալ ձեզի ասել, որը որից հետո է այդքան էլ կողնեմ, բայց չեմ կարող սովորեմ էլ ես ճիշտ ներկայացնեմ։ Ընդեղ է լինելու այդ հարցադրույցը վերագրողների հետ։ Ստել արդեն շարժում ենք դեպի Արցախ։ Հասան մեր ավտոները, շարժվեց, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, հետ, յոթ, հինգ, հինը, տաս, տաս ավտոն է չէ։ Մնաց մի երկու կիլոմետր։
արդեն մենք ստեղ կիմանանք մնացածը, քանի որ այստեղից մեզ էլ չեն թողում, շարունակենք։ Որպեսի երկար չլինի, բարի ճանապարհ, կարող ասնեն մեր հայրենակիցներին։ Լավ, արդեն մնացածը ստեղ հեսա կլինի լրագրողների հետ հանդիպում, բարձի քաղաքապետան Իգոր Դեյ